Ռոմեացի թուղթ 8-րդ գլուխ 31-րդ համարից կարդանք, բայց հիմնական ուշադրություն ենք դարձնելու 37-ից մինչև 39-րդ տներին։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Արդ ինչ ասենք այս ամենի դիմաց։ Եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նա, որ իր որդուն չխնայեց, այլ մեր բոլորի համար նրան մահվան մատնեց, ինչպես նրա հետ ամեն բան մեզ չի շնորհի։ Ով է, որ մեղադրելու է Աստծո ընտրյալներին, Աստված է, որ արդարացնում է, իսկ արդ ով է, որ դատապարտելու է, Քրիստոս Հիսուսը, որ մեռավ, հարություն իսկ առավ և Աստծո աջ կողմում է և բարեխոս է մեզ համար։ Արդ ով կարող է մեզ բաժանել Քրիստոսի սիրուց նեղությունը, անցկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, թե սուրը, ինչպես որ գրված է, քեզ համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք ոչխար սպանդի համար, Սաղմոս 43-ի մեջ, բայց այս ամենից ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա շնորհիվ, ով մեզ սիրեց, որովհետև համոզված եմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ ներկա և ոչ գալիք բաներ, ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ էլ որևէ ուրիշ արարած չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ է մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այսօրվա կարճ խոսքը, ճիշտ ասած, վերնագրել եմ իրավիճակային, եղանակային քրիստոնեություն։ Այսօր մենք ապրում ենք մի հատ հետաքրքիր ժամանակում, ոնց որ պահը մեզ թելադրի ինչ անենք։ Քեֆը սենց ա տալի, այսօր սենց կանեմ, ուրախ եմ սենց անեմ, տխուրեմ սենց անեմ, բայց Աստծո խոսքը մեզ կանչում ա Աստծուն ծառայելու մեջ, Աստծո ուխտի մեջ հավատարմություն ունենալ։ Այսօր մի քանի արտահայտություններ եմ դուրս գրել, ճիշտ ասած, որ ուզում եմ միասին նայենք։ Տեսեք, Աստծո խոսքը ասում է, ինչը կարա ինձ բաժանի Հիսուս Քրիստոսի սիրուց։ Մեկ բան կա բաժանող, մեղքը։ Եթե մենք մեղք ենք գործում, մեղքի մեջ հարատև ենք մնում, մեղքը մեզ հեռացնում Աստծո սիրուց։ Բայց ապաշխարությամբ, երբ որ մենք մեղա ենք գալիս, դարձի ենք գալիս, Աստված մեզ վերականգնում է և մենք գիտակցաբար կամովի, երբ որ Աստուն նվիրված ապրենք, հիշեք, սիրելի քույրեր եղբայրներ, ոչինչ, ոչ մի բան կարդացինք, ոչ բարձություն, ոչ խորություն, ասում է, ոչ մի բան չի կարա բաժանի մեզ Հիսուս Քրիստոսի սիրուց։ Այսինքն, շատ կարևոր այս խոսքերը, շատ հուսադրող այս խոսքերը, հիշենք մի բան, Տերը մեզ չի թողնում, արդյոք ես պատրաստ եմ ես էլ տիրոջը չթողնելու։ Այս սրա մեջ է հարցը, մեր մեջ է հարցը, մեր որոշելիք հարցն է, Աստված իր կողմը պահում է։ Այսօր շատ տարածված արտահայտություններ կան, Աստված ասում է, ոչ մի բան չի կարա բաժանի քեզ իմ սիրուց, ես ասում եմ, պարապ չեմ, ուրեմն դուրս ա գալիս զբաղվածությունը ինձ բաժանում է Աստծո սիրուց, այնքան զբաղված եմ, որ պատարակի գնալու, աղոթքի գնալու, անձնական Աստծուս հետ աղոթքի կյանք ապրելու, Աստծո խոսք կարդալու, աղոթելու, ուրեմ ժամանակ չունեմ, այնքան զբաղված ենք, որ ժամանակ չունենք։ Եթե սիրելի քույրեր եղբայրներ, մենք հայտնված ենք այս բանի մեջ, որ ասում ենք պարապ չեմ, այսօր աշխարհում ոչ մեկ էլ պարապ չի, մենք պետք է ստեղծենք այդ ժամանակը Աստծո հետ, թե չէ միշտ էլ գործ կա սիրելիներ, միշտ, ոչ մեկն էլ այս աշխարհում պարապ չի։ Երբ որ Մովսեսը գնաց Փարավոնի մոտ, ասեց, բաց թող իմ ժողովրդին գնա, ասում է, սրանց նայի, պարապ են մնացել, ուզում են գնան Աստծուն պաշտեն, աշխատանքը կրկնակի, ասում է, ավելացրեք, գործը ավելի ծանրացրեց։ Հիմա մեր համար էլ, սիրելիներ, մենք միշտ հիշենք, որ մենք գալիս ենք այստեղ, չասենք, պարապ եմ գնամ մի հատ, սա շատ վատ շարժառիթ է, պարապով չթողնենք սիրելիներ, սա իմ պարտականությունն է, Աստծո հետ հանդիպելը, Աստծո ուխտի մեջ քայլելը, որպես քրիստոնյա, սա իմ պարտականությունն է։ Նայում ենք ինչ ա, վայ աման ցուրտ ա, այսօր չգնամ եկեղեցի, վայ աման արև ա, շոգ ա, հա, սենց ուր ենք գնում։ Եթե առաքյալները սրի, թրի տակ մորթել են, Քրիստոսից չեն հրաժարվել,
Այսօր էս պուպուշ կյանքի մեջ, մեր կոնֆորտը, եղանակը, մի քիչ չգիտեմ ես ինչը, դուրս է գալի, մեզ շատ հեշտ, քրիստոնեությունից հետ ապահում, կարիք չկա չարը մեր վրա աշխատի, լավ արևը դուրս եկավ, շոգա, գնում եմ աղոտքի ինչ անեմ, շոգա, այսօր հավես չունեմ, վայ, ջերմաստիճանը բարձր է, հա, բա ուր մնաց ուխտը, Տեր Աստված, ես ի նշան դրա, որ քո զավակն եմ, դժվարությունը հաղթում եմ, շոգին էլ եմ գալու քո առաջ։ Տեր Աստված, ի նշան քեզ, որ ցրտին էլ եմ գալու։ Հիշում եք, այս կողքը հավաքվում ենք, ցուրտ, սառնամանիք, ասեցինք, գոնե այս ձևի անենք, քուր եղբայրները գան, ձմեռով չսառենք, բայց այս էլ չկար, այս մեծ սրահի մեջ, գալի սրսրթում նստում ենք, բայց փառք Տիրոջը այդ բանի համար, Աստված էլ տենում մեզ օրհնում էր։ Բայց հիմա մեր կենցաղային կարծես թե շատ հարցեր կոմֆորտի մեջ ենք լուծացենք, հիմա էլ ջանք չենք անում, որ Տիրոջ ներկայության մեջ կանք։ Ահա, ո՞ր մեկս զբաղված չենք, սիրելիներ, բոլորս էլ զբաղված ենք, բայց մենք պետք է այդ ջանքը անենք, որ երիտասարդաց էի գալիս այն ժամանակ, երիտասարդ էի, Կոմիտասից հսկա մեծ պայուսակ ուսից գցած, այդ ժամանակ տրանսպորտը լավ չէր, ահագին տեղ ոտքով էի գալի, մետրոյով, վազելով գալիս էի, որ երիտասարդացին մասնակցեմ երրորդ մաս, հետո այդ ծանր պայուսակ ուսից, վազելով պետք է գնայի Կոմիտաս, 3 ժամ պարապում խանեի, ֆիզիկապես տանջվեի, քրտնեի, աշխատեի։ Հիմա իմ մարմնին, որ լսում է, ասում է, այ տղա, կհոգնես, հլը դու պարապունք ունես, իմ մարմին ինձ ներսից ասում է, ուր ես գնում, այդքան ճամփեն գնաս, ղաս կհոգնես, տղա ջան, բա հետո ինչ ես անելու, այո, եթե ես լսեի մարմնի կանչին, պետք է ես ինչ անեի, լավ է, հա, լավ, չեմ գնում, վերջ, բա ուր մնաց մեր սերը Աստծո հանդեպ, բա մենք սուրբ գիրք ենք կարդում, այս տողերը, այստեղ նստածներս, բոլորս էլ կարդացել ենք, ինչ ասում, արդյոք ով կարող է մեզ բաժանել Քրիստոսի սիրուց, նեղությունը, հաջորդ ինչ ասում, թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, հլ այս բոլոր բաները չեն եղե, վտանգներ, հլ քիչ թե շատ, մի քիչ վտանգի մեջ ենք, ինչ ենք, բայց ասում ա, ոչ մի բան, թե սուրը, հլ նայեք, առաքյալը ինչ ծանր վտանգներ ա թվարկում, որ այ դրանք էլ իրանք հոժարել են, վերցրել են իրանց վրա և հաղթահարել են, գնացել են Աստծո ներկայության մեջ, չեն ուրացել Հիսուսին։ Մենք այսօր դառել ենք իրավիճակային, եղանակային քրիստոնյաներ, պահը ոնց թելադրի, տենց անենք, բա ուր մնաց մեր ուխտի հավատարմությունը, որ Տեր Աստված կապ չունի ինչը, ես քո առաջ եմ գալիս, ես աղոթում եմ, պարտաճանաչ իմ ժամը գա, Աստծո խոսքի կարդալու ժամը գա, մենք գնանք Տիրոջ առաջ, այս ձևով ցույց տանք, փաստենք, նաև ինքներս մեզ ցույց տանք, որ Աստված չանի, նեղություն լինի, Տեր, ես պատրաստ եմ, բայց մեր մտքով ասում ենք, լավ, հլը պահը չի, այ հենց գա ուրանալու պահը, այդտեղ չեմ ուրանա, մինչև այդ պահը հասնելը մենք մեզ մի քիչ վարժանքների ենթարկենք, հոգևոր կյանքը Աստծո խոսքը ասում է նման է սպորտսմենի կյանքին, ինչի, սպորտսմենը ամեն օր վարժանքներ անում, որ իրա մարմինը սովորի, որ երբ որ գա մրցման պահը, ինքը արդեն խորթություն չզգա, ինքը կանա հաղթի, նույն էլ մեր համար, այդ տեսնում եմ նեղություն ունեմ, ասեմ Տեր, պիտի համբերեմ, այս նեղության մեջով էլ պիտի անցնեմ, ու փոր, այսպես փորձվում է մեր հավատը, մենք իսկական քրիստոնյա ենք թե չէ, այսօր շատ դալիշներ կա, կոմֆորտ, ընտիր, ամեն ինչով և այլն, բայց Աստված նայում է մարդկանց սրտին, բան չունենք ասելու, բայց եթե մեկը գալիս աստեղ աթոռը չոր է, փափուկ է, չեմ գնում ընդեղ, քո հավատքը աթոռի հավատքը, պրծար դու, տարիներ առաջ մեր եղբայրակցության քույրերը գալի կոշիկները անում են եղբայրների հետ, լսեցիք, չոքում էին գետնին, հլը ծնկների վրա ժամերով չոքեք, այսօր մարդկանց ոտերը սաղ հիվանդ է, 2 րոպե չոքեն կանգնեմ, ոտները կդողա տակի, չուր կգան, ո՞ր մեկս չգիտեն, բայց տեսեք ինչքան մեր համար էլ պայմանները լավանում ա, բայց դրանից էլ հակառակ ինչ ա լինում, մեր հավատքն ա հետ գնում, պետք ա սենց պատերազմի վտանգ լինի, որ եկեղեցիները լցվեն, պետք ա պատերազմի վտանգ լինի, որ մարդը հասկանա, որ այ մարդ Աստծուս ուր եմ թողել, ուր եմ ես Աստծուցս հեռացել, այս ա ցավը, մենք հենց նեղությունը կվազենք, կքցվենք, բայց հենց լենություն ա գալի, մոռանում ենք, որ թե նեղության ժամանակ, թե ուրախության ժամանակ, ես ուխտի զավակ եմ, ես իրավունք չունեմ հետ կանգնելու Աստծուց։ Շատ մարդիկ պատճառաբանում են,
երեխեքս փոքր են, հա ով փոքր երեխա չունի։ Աստծո խոսքը ինչ ասում։ Մանկուց երեխուտ Աստծո շավիղների մեջ տար, Աստծո խոսքով դաստիարակի։ Ինչի մանկուց, որ երեխեն մեծանա Աստծո խոսքով, իմաստուն մարդ, լավ մարդ։ Մեր եղբայրներից մեկի հետ էի խոսում, երեխեն խնդիրներ ունի, ասացին այ տարիներ բաց թողեցիր դու այդ պահը, երեխեքիդ համար ջանք չարեցիր, որ գնան եկեղեցի, գան աղոթքի, Աստծո խոսք լսեն, այսօր դժվար իրավիճակների մեջ են, այ բայց էլի ուշ չի, եթե մենք հիմա գիտակցենք, էլի դարձ ունենան։ Աստծո զորությունը չի քչացել, Աստծո ձեռքը չի կարճացել մեզ, այս պահից էլ սկսի օգնական լինելու։ Շատերը ասում են տկարություն ունեմ, չեմ կարում, տկարեմ, չեմ, հա միշտ լավ ասել տկարեմ, չեմ կարողանում, բայց այդ տկարության մեջ էլ տկարությունը նվիրի Աստծուն, տկարության մեջ էլ ծառայի Աստծուն։ Մայր Թերեզան խումբ ուներ հիվանդների, որ անբուժելի հիվանդներ էին, քաղցկեղով հիվանդ, տառապանքների մեջ, այդ խումբը այդպես աղոթք էին անում, ասում են, Տեր Աստված, այս իմ տառապանքը, տկարությունը, որ չեմ կարողանում, նվիրում եմ քեզ, դու օրհնի Մայր Թերեզային, թող մեր փոխարեն ինքը, որ գնում է այդ երեխեքին, դու իր հետ եղի, թող օրհնություն լինի։ Ուրեմն կարանք մեր տառապանքները Աստծուն էլ նվիրենք, երբ որ այդ նեղությունը Աստծո ձեռքերից եմ ընդունում, չեմ տրտընձում, չեմ անիծում, այդ նեղությունը իմ համար Աստված փոխում է ինչի, օրհնության։ Բայց եթե տրտընջում եմ, ով էս ինչ էր, էս նեղ մաջալին էսի եկավ, էս եղավ, էս եղավ, այդ տրտունջը, այդ նեղությունը չեմ կարող ախտարեմ, օրհնության չի փոխվի։ Բայց երբ որ նեղությունը համբերատար Հիսուսից եմ ընդունում, ասում եմ, Տեր, դու գիտեիր, ես էս եմ, դու էս թույլ ես տվե իմ համար, օրհնյա լինի քո կամքը, օգնի հիմա հասկանամ, էս նեղության մեջ էս ճիշտ քայլեր դնեմ, ճիշտ ընթանամ։ Եվ ամենատարածված խոսքը, արտահայտությունը, որ շատ անգամ մեր քույր եղբայրներից լսում ենք, ժամանակ չունենալն է, ժամանակ չունեմ, ժամանակ ոչ մեկն էլ չունի։ Գիտեք, որ առաջ ժամացույցները սենց չի եղել, առաջ ժամանակ եղել է սենց անոթի մեջ, ավազ են լցրել, հոսելը, էդի ավելի իսկական է, սենց ժամանակը գալիս է, էլի անընդհատ շրջապտույտ է, դու չես հասկանում ինչը։ Բայց այս ժամանակ, որ ժամացույցին են նայ, ասել են, օ, քիչ մնաց, այդ ավազը երբ որ թափվել է, վերջ, այլ ավազ չի եղել, ժամը ավարտվեց, մարդիկ հասկացել են, այս կյանքն էլ այսենց ավազի նման, մի օր ավարտվելու է, ժամանակ չկա, ժամանակը սախո առնեմ, ժամանակը ճիշտ օգտագործեմ։ Եվ այսօր մեզանից է կախված այդ ժամանակը, ժամանակ ունենք թե չէ։ Եվ չեմ ուզում կրկնվեմ, ոնց ա, որ եթե մի բան իմ սրտի մեջ դնեմ, գնամ այսինչ սուպերմարկետը, ոնց ա սրա համար ժամանակ ունեմ, գնամ հարսանիք, գնամ կինո, գնամ թատրոն, գնամ իմ ուզած այն տեղը, գնամ իմ ուզած հաճույքին, այս մեկին, այն մեկին, ամեն ինչի ժամանակ կգտնեմ։ Բայց երբ որ պահը գալիս է, որ պետք է Աստուն էլ մենք ժամանակ տանք, տունը 5 րոպե աղոթենք, ժամանակ չունենք, տունը 5-10 րոպե Աստծո խոսք կարդամ, ժամանակ չունեմ, գամ ստեղ աղոթք անեմ քույր եղբայրներիս հետ, ժամանակ չունեմ, գնամ եկեղեցի, ժամանակ չունեմ։ Չի հերիքելու ժամանակը, ժամանակ ստեղծողը մենք պետքա լինենք, մենք պետքա գտնենք այդ ժամանակը, թե չէ միշտ էլ ժամանակ չի լինելու, միշտ։ Հարմար չի, քուր ջան, եղբայր ջան, զանգել ես մի հարցով, ասեմ վերջ, հարմար չի, բայց ես ինչքանով եմ ջանքանում իմ քրոջ եղբոր ասածը կատարեմ, ես ստեղծեմ այդ ժամանակը, թե չէ միշտ էլ անհարմար է, ժամանակ չկա։ Ուրեմն Աստծո խոսքը նորից կարդանք, մեզ ինչ է ասում, սիրելիներ, ու մտորենք, արդ ով կարող է մեզ բաժանել Քրիստոսի սիրուց, նեղությունը, թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, թե սուրը, ինչպես գրված է, քո համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք ոչխարի սպանդի համար, բայց այս ամենից ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա շնորով, ով մեզ սիրեց։ Հենց ես ուզում եմ, հենց ես նվիրվում եմ Աստծուն, Աստծո շնորին զորություն է տալիս այս բաները անելու, որովհետև համոզված եմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունը, ոչ ներկա, ոչ գալիք բաները, ոչ զորություններ, ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ էլ որևէ ուրիշ արարած չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսով է։ Երկար տարիներ կարդում է, ասում է, լավ, մահը պարզ է, ոչ մահը, բայց կյանքը
ոնց թե ոչ կյանքը չի կարա բաժանի, ասում է, բայց կյանքը որնա, եւ կյանքիս մեջ առաջի անգամ ինքնաթիռ եմ նստել, ահավոր վախում եմ ինքնաթիռ նստելուց, հիմա այդ ինքնաթիռը օդի մեջ ձեներ է անում, բան, հիմա ասում եմ, ոնց որ էսա անգնում ա, բան, ու էս խոսքն եմ հիշում, ասում եմ, նայի ոչ կյանքը, եթե Լևոն ջան, դու կյանքը տվել ես ինչպես, հիմա կյանքիցը տտենց դողում, հանգիս նստի տեղը, պտի ինգնես, հա ասենք ընգի, բայց չես ընգնում, քեզ տանում եմ տեղ, ես ատենց կպրշկե կյանքիցը, իմ տված կյանքն ա, ես երբ ուզեմ կվերցնեմ, ուրեմն ոչ կյանքը, դրա համար մենք ես կյանքը սիրենք հենց Հիսուսի համար, կյանքը սիրենք Հիսուսի համար, Տեր ջան, դու ես մեզ կյանք տվել, դու ես ամեն օր մեզ ապրեսնում, ուրեմն ես կյանքը քո համար ես ապրեմ, մեր տղեկը, որ կյանքերը դրեցին, այսօր նայում ենք մեր ազգի մեջ շատ մարդիկ, ապերախտի նման, ափրցփր, լկտի էլի իրանց հին կյանքն են ապրում, իրանք ասում են, թքած ունենք այդ մահերի վրա, մեզ չի հետաքրքրում, բայց մենք մոռանում ենք, որ այդ սահմանին զոված, այդ տղեկի հաշվին ա, որ մենք քիչ թե շատ խաղաղություն ունենք, թշնամին չի գալիս մեր գլուխը ջարդի, այդ նահատակների շնորհիվ ա, եթե այս մարդկային պարզ համեմատությունը ես չեմ հասկանում, Քրիստոսի արած մեծ զոհը ոնց կհասկանամ ես, Աստված այնպես սիրեց աշխարը, իր միածին որդուն տվեց, որ ով որ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, այս մարդկային փոքր մոդելով տեսեք Աստված ինչ մեծ սեր ա դրել, մենակ մեր զինվորները մեր հայ ազգի համար դրին իրանց կյանքը, բայց Հիսուսը ամբողջ աշխարի համար դրեց իր կյանքը, ամբողջ աշխարի, մեկ-մեկ մարդիկ կան ասում են, աման խորանա, մեսի Հիսուսի նման չարչարվավ, ասում եմ, քուրիկ ջան, ախպեր ջան, այդ արտահայտությունը չանես մյուս անգամ, ոչ մի մարդ Հիսուսի չարչարանքը չի կարա կրի, չի արել, մենակ Հիսուսն ա, այդ ով որ չարչարվում ա, կամ իր խելքից ա չարչարվում, կամ մի քանի հոգուց ա չարչարվում, բայց Հիսուսը ամբողջ աշխարի մեղքն ա վերցրել, քո երեխեն ոչ մեկի մեղքը չի վերցնում, դրա համար արտահայտություններ կան մեր ծնողներն էլ, երեխուն ասում են, Աստվածը չէ, հա երեխա արա, մարդը ասա, մարդ, տղես, թորս, աղջիկս, բան, ոչ թե աստվածացրեք, աստվածս, է մի օր աստվածը մեռնում աշկի դեմ, հետո ինչ ես անում, գլուխը սկսում ես կորցնել, դրա համար մարդը պիտի մնա մարդ, մարդը աստված չի, շատ զգուշ լինենք մեր արտահայտությունների մեջ էլ, եւ սրա հակառակներ կա, ծնողներ կան անեծք են տալ երեխուն, հա ասում եմ, մաման եմ ես, ոչինչ, ծնող կար այնքան էր անիծը երեխուն, ասում էր, թաղեմ քեզ, թաղեմ քեզ, այդ երեխեն բան եղավ, մահացավ, մեզ թվում ա հանակ բան ա, չէ, բայց տեսեք ինչքան կարևոր է, Աստծո խոսքը բաներ կա, որ մեզ ասում ա զգուշ լինենք, հազարից մեկ կարա լինի, ու այդ մեկը քո հետ կարա լինի մեկ է տեսար, ոչ մեկի հետ չհամեմատվենք, սիրելի քույրեր, եղբայրներ, ուրեմն Տերը թող մեզ հանդարտ, խաղաղ, ընթացք տա, ու հիշենք, որ ոչ մի բան մեզ Աստծո սիրուց չի բաժանի, եթե մենք մեզ չբաժանենք, ոչ մեկ մեզ չի կարա բաժանի այստեղ գալու, աղոթելու, եկեղեցի գնալու, Աստծո հետ մտերմանալու, մենք ենք մեզ բաժանողները, մենք, և մենք էլ պետքա մեր կամքով, հոժար կամքով Աստծո առաջ գանք, ժամանակ գտնենք տիրոջը ծառայելու մեջ էլ, տիրոջը նվիրվելու մեջ էլ, Աստծո խոսքը լսելու մեջ էլ, աղոթքի մեջ էլ, մենք պետքա այդ ժամանակը ստեղծենք, սիրելիներ, Տերը օրհնի ամենքիդ։